Երթեն TV-ի եթերում արդեն ամփոփում է օրվա կարևոր իրադարձությունների զարգացումը, բարև ձեզ։ Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի եղբորը մեղադրանքի առաջադրվել։ Հայաստանի քնչական կոմիտեի Կոթայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական վարժում ավարտվել է Կոթայք գյուղում։ Մարտավարի ժամանակ տեղ ունեցած միջադեպի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը մեղադրանքի առաջադրվել Կասպարյանին։ 2018 թվականի հուլիսի 8-ին Կոթայքի մարզի բնակիչը ոստիկանությունում հաղորդում էր տվել այն մասին, որ նույն օրը ժամը 11:30-ի սահմաններում իրենց տան դիմաց անչափահաս դստեր կողմից վարշտավարի ժամանակ քաղաքացի Կասպարյանի ավտոմեքենան ջրելու կապակցությամբ վեճ ճինից և իր միջև ծագել է վիճաբանություն, որի ընթացքում հնչել են փոխադարձ հարյուրանքներ։ Այնուհետև ժամը 12:30-ի սահմաններում, երբ պարզաբանումներ պահանջելու համար Կասպարյանի որդին իրեն կանչել է Կասպարյանի ամառանոց, սպանության սպառնալիքները տվել իրեն, պահանջել ծնկաչոք ներողություն խնդրել և բրոնցկով հարվածել դեմքին։ Դեպքի արդիվ քնչական ծառայությունում հարուցվել էր քրեական գործ։ Միջդատավարական վարույթում իրականացված քնչական և այլ դատավարական գործողությունների արդյունքում պարզվել են դեպքի մի շարք հանգամանքներ։ Նախաքննությամբ մասնավորապես պարզվել է, որ 2018 թվականի հուլիսի 8-ին անչափահաս աղջիկը և իր հասակակից մի խումբ երեխաներ Կոթայք գյուղի 3-րդ փողոցում ու դրան հարակից հատվածում վարտավարի ժամանակ ջրել են միմյանց, որի ընթացքում երեխան ջրել է նաև փողոցով երթևեկող Կարեն Գասպարյանի BMW X3 մակնիշի ավտոմեքենան։ Քննության տվյալներով Կարեն Գասպարյանը համայնքի մյուս բնակիչների և երթևեկության մասնակիցների նկատմամբ իրանձի առավելությունը ցուցադրելու նպատակով ակնհայտ արհամարհանք դրսևորելով ցուցադրական կերպով ավտոմեքենան կանգնեցրել է ճանապարհի միջնամասում, խոչընդոտելով երթևեկությունը, իջել ավտոմեքենայից և ուղղակի դիտավորությամբ կոպիտ կերպով խախտելով հասարակական կարգը խուլիգանական դրսևորումներով աղմակել է վիրավորել անչափահասին, այնուհետև նաև բռնություն գործադրել վեճ ճինից նկատմամբ։ Ձերբերված բավարար ապացույցների համակցությամբ քննության արդյունքում Կարեն Գասպարյանին առաջադրված մեղադրանքը փոփոխվել է և նրան մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 2-րդ մասով, հայտարարվել է նախաքննության ավարտի մասին և քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Նշենք, որ Կարեն Գասպարյանը նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի եղբայրն է։ Իրանի քաղաքացին մանկտանգությամբ Հայաստանը ներկրել առանձնապես խոշոր չափերով թմրամիջոց։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է թմրամիջոցների մանկտանգության և ապօրինի շրջանառության հերթական դեպքը։ Ինչպես հայտնում են ծառայության մամուլի կենտրոնից, այս տարվա նոյեմբերի 19-ին ազգային անվտանգության մարմինների օպերատիվ հսկողության ներքո Մեղրի մաքսային կետով Թեհրան Երևան երկաթուղային ավտոբուսով Երևան քաղաքի Կիլիկիա ավտոկայան ժամաներուց և տաքսի նստելուց բերման է ենթարկվել Իրանի Իսլամական Հանրապետության մեկ քաղաքացի, ով մաքսանենգությամբ Հայաստան է ներկրել առանձնապես խոշոր չափերով թմրամիջոց, որն էլ հայտնաբերվել է ԱԱՑ աշխատակիցների կողմից։ Արիերևույթ հանցագործության դեպքի արդիվ ԱԱՑ քնչական դեպարտամենտում հարցվել է քրեական գործ Հայաստանի քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով։ Բերման ենթարկված օտարերկրացին ձերբակալվել է, ստացվել են նաև հաստական տվյալներ նրա կողմից, նախկինում թմրամիջոցներ Հայաստանի Հանրապետություն ապօրինի ներկրելու և դրանց իրացմամբ զբաղվելու վերաբերյալ կատարվում է նախաքննություն։ Հեմնե Նաղդալյանի ընտանիքին պատկանած ընկերության հիմնանորոգած ճանապարհը 1.5 տարվա ընթացքում շարքից դուրս է եկել։ Արագածոտնի մարզի երկու գյուղերն իրար կապող հիմնանորոգված ավտոճանապարհի շուրջ 1 կիլոմետրանոց հատվածն ընդամենը 1.5 տարյան շարքից դուրս է եկել։ Հիմնանորոգումն իրականացրել է ազգային ժողովի նախագահի տեղակալ ՀԿ նախկին պատգամավոր Հեմնե Նաղդալյանի ընտանիքին պատկանող ընկերությունը 2016-ից 2017 թվականներին։ Բյուջեի ծախսելը շուրջ 1.5 միլիոն դոլար։ Գլխավոր դատախազությունից հայտնել է, որ թեև 2017 թվականի դեկտեմբերին նշված ճանապարհատվածը շահագործման է հանձնվել, սակայն պայմանագրով նախատեսված նորմատիվների խախտումներ են եղել, որոնց արդյունքում պետությունից հափշտակվել է ավելի քան 21 միլիոն դրամ։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ առանձնապես խոշոր չափերով խարդախություն կատարելու հոդվածով։ Գլխավոր դատախազությունից նաև հայտնել են, որ վնասի չափը նախնական է, վերջնական և ամբողջական չափը կհստակեցվի համալիր փորձաքննությունից հետո։ Մեղ կուսակցական, ով է վերնատան գործընկեր Արցախում օրվա մամուլի անդրադարձից է։ Ժամանակ հեշտը գրում է, վերնատունը մտադիր է համաժողով անցկացնել Արցախում։ Վերնատան նախաձեռնող խմբի անդամները մտադիր են առաջիկայում այցելել
Արցախ եւ այնտեղ կազմակերպել կլոր սեղան, որի հիմնական թեման լինելու է Արցախի հարցի միջազգային կարգավորումը եւ Հայաստանի իշխանությունների ոչ կոմպետենտությունը այդ հարցում։ Իրականում այդ միջոցառման նպատակը լինելու է հայաստանյան ընդդիմադիր ուժերի աջակցությունը նախագահի տեկնածու Վիտալի Բալասանյանին, քանի որ վերնատար ներկայացուցիչների արցախյան գործընկերը Վիտալի Բալասանյանն է։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ այս կառույցը իրականում ստեղծվել է նեղ կուսակցական եւ անձնական խնդիրներ լուծելու համար։ Մի խոսքով, սա քարոշչական կազմակերպություն է եւ ոչ ավելին գրում է ժամանակակից Այսօր մամար առանձնացել ենք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացման նարմդեմ լրատվական կայքի միջոցով, իսկ ես մաղթում եմ ամենայն բարիք թաղավարում աշխատեց, Փելեք Վարդյանը։